Կինոյի վիրտուալ արտադրության առաջատար տեխնոլոգիաները Հայաստանում, նորեջ ոչ միայն տեղական, այլ նաև գլոբալ կինոարտադրության մեջ։ Ընթացքի մեջ գտնվող նախագիծը հնարավորություն կտա համաշխարհային մի շարք հարթակների, օրինակ Netflix-ի, Disney+-ի, Apple TV-ի և Amazon-ի կինոարտադրությունն իրականացնել հենց Հայաստանում։ Մենք նախաձեռնում ենք The People VP XR ստուդիոն առաջին տարածաշրջանում, որը թույլ է տալու բերել մեծ միջազգային պրոյեկտներ Հայաստան, առելի ծավալով ստեղծել նոր տեղեր, ինչը ենք իրանից ներկայացնում, դա virtual production-ը, որը թույլ է տալիս միացնել իրար թվային և ֆիզիկական աշխարհները։ Վիրտուալ կինոարտադրության շուկան համաշխարհային մասշտաբով արագ տեմպերով աճում է և մինչև 2030 թվականը կանխատեսվում է շուկայի կրկնապատկում։ Սա նշանակում է կայուն պահանջարկ, միջազգային համագործակցություններ և նոր ներդրումային հնարավորություններ։ Հայաստանը լինելով փոքր երկիր, այս պարագային փոքրությունը առավելություն է եւ փոքր տարածքի վրա տարբեր եղանակային պայմաններ, տարբեր հնարավորություններ, 4 տարբեր եղանակներ, տարբեր ռելիեֆներ ու դա մեծ գրավչություն է կինոարտադրողների համար, եթե կային տեխնոլոգիաները, որ բերվում են այս ծրագրի նախագծի շնորհիվ։ Ներդրողների համար սա բացառիկ հնարավորություն է։ Մինչև 35% ներդրումների հետ վերադարձ ապագային միտված տեխնոլոգիական ենթակառուցվածքի համար։ Խոսքը պարզապես ստուդիայի մասին չէ, այլ ամբողջ էկոհամակարգի ձևավորման, որը կարող է ներգրավվել միջազգային խոշոր նախագծեր և ապահովել երկարաժամկետ եկամտաբերություն։ Ներդրումային գրավչությունն է շատ կարևոր մեր պետության եւ այս նախագիծը ունիկալ նախագիծ լինելով բարձրացնում է նաեւ մեր պետության ներդրումային գրավչությունը, որովհետեւ ինքը եւ բարձր ցուցանիշներ պարունակող նախագիծ է եւ ըստ էության նաեւ համեմատաբար քիչ ռիսկային, այսինքն ցուցանիշներ եւ ռիսկ հարաբերակցությունը շատ լավ դիրքում են գտնվում այս նախագծին։ Ֆիլմարտադրողների համահայկական ֆեդերացիա հասարակական կազմակերպության նախագահ Հովհաննես Գալստյանը ողջունում է նախաձեռնությունը, բայց զուգահեռ նշում, որ այստեղ պետության, ֆիլմարտադրողների և տեխնոլոգների մեծ համախմբում է պետք, առանց որի համաշխարհային շուկա մուտք գործել պարզապես չի հաջողվի։ Ժամանակակից կինոինդուստրիայի համար շատ սպասված նախաձեռնություն է։ Շատ չտեսնված լավ բան կլինի, եթե մենք Հայաստանում ունենանք իսկապես վիրտուալ ստուդիա, որը կինոարտադրողներին առաջարկի ծառայություններ։